օրենի հատական համակարգի դիմաց պայքարենք։ Միք ես ընդհանրապես սովորաբար տեղյակ եմ, որ եթե հանցագործությունը տեղի ունենում, մի մարդու ցուցմունքով այդ հանցագործությունը չեն կարող գործ հարուցել ու մարդու վրա մեղադրանք առաջադրել, ու չեմ կարողանում հասկանալ այս դատական համակարգի ու քնչական դատախազների բոլոր իրավապահ համակարգի, իրավական համակարգի գործելա ոչը, այսպես ոչ կարելի է ծառայել թուրք իշխանությանը։ Կտրուկ գործողությունների պահանջել կարողված նաև, դա կհայտարարենք կտրուկ գործողությունների, նախատեսված է որոշ բաներ, բայց այս պահին չենք հայտարարում, մենք հայտարարեցինք, որ անժամկետ նստացույց, ընթացքը ցույց կտա ինչ ենք անելու կտրուկ գործողությունները, այս պահին չենք ուզում հայտարարենք, իհարկե ասեմ ինչի համար, որովհետև մեզանից շուտ չենք ուզում տեղեկանալ այս դավաճան իշխանությունները։ Կարծում եք նստացույցը ինչ-որ օգուտ կտա գործին։ Ես այս պահին փորձեմ այդ հարցը չպատասխանել, որովհետև չեմ կարող անկեղծ ասել օգուտ կտա թե օգուտ չի տա, բայց հաստատ որ այդ նստացույցը անելու է այն բանը, որ այս ազգի ողնաշարը շարժվի, օգուտ կտա։